Մեդիդանն գիլի յոգա թողոսությունը հայոց ցեղասպանության 100 ամյա գյարիթով եւ հիշադակ մեր 1.5 միլիոն նահատակ սուրբերուն իր միապանական շարքերը ներս ընդունեց 7 նորաոց ուխտյալ միապաններ, որոնք եկան միանգամայն փաստը հանդիսանալու ցեղասպանության զոհկացած եւ աստանթանական գիլի յոգա թողոսության վերաձաղկման եւ հայ ժողովրդի հասարակական ամրագուր հավատքին։ Շաբաթ 25 ապրիլ 2015-ին երեգոյան ժամերկության ավարտին մայրդաջարի մեջ տեղ ունեցավ գոչման հրարողությունը։ Ընձայալները ձնգաչոք իրենց խարդվիլագին թբրևանքի դեսուչ, հոգեշնոր դերթորքոմ վարդապետ Դոնոյանի առաջնորդությամբ ուղվեցան թաս, ուր ձերնատրիչը, քերաշնոր դեր Եփրեմ արքեպիսկոպոս Թաբաքյան գադարեց հավատքի խոստվանությունը։ Ընձայալները նախ նզովեցին բոլոր հերետիգոսները և այն ուսուցումները, որոնք անհարիր են եկեղեցվոյ ճշմարիտ թավանանքին։ Աբա անոնք անգամ միևս հաստատեցին հայ եկեղեցվո թավանանքին ու սրբազան հայրաբետներու հաստատած կանոններուն իրենց հավատարմությունը։ Արարողության ավարտին նորընձաները ձունգի վեհապար հայրաբետին, միապան հայրերուն, ցերնատրիչ սրբազանին եւ ժողովրդին առջեւ հրաբարագավ ընթերցեցին Մեդիդանն գիլի գյուղատողոսության Սուրբ Աթորին զինվորագրվելու իրենց նվիրական ուխտը։ Գիրագի 26 ապրիլ 2015-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարի մեջ մատուցված Սուրբ Եվան Մահապատարակին հանդիսաբերեց Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոս։ Նախքան հավադամքը սկսավ քահանայական ծերնատրության եւ օծման արարողությունը։ Նորընձաները խարդվիլակ հայր Սուրբին առաջնորդությամբ ձնգաչոք բարձացան Սուրբ Խորան եւ աստվածային եւ երկնային շնոր շարագանի երկեցողությամբ հրաժարեցան աշխարհական ցանկեն։ Աղոթքներու աստվածաշնչական ընթերցումներով եւ ծերնատրիչ սրբազանին գոմե գարտացված խրադականներով անոնք անգամ եւս հրավիրվեցան կիդակցելու այն մեծ խորհրդին, որում պիտի արժանանան Սուրբ Հոգվո ներկործությամբ Քրիստոսի ձանը, բայց քաղցր լուծը առնելով իրենց ուսերուն։ Սրբալույս Միրոնով ոծման սրդարուչ բահուն ծերնատրիչ սրբազանը թրոշմեց ընձայալներուն ճակատները, աչ ու ցախ ձերքերը, աստուծո ու Սուրբ եկեղեցվո ծառայության ընձայված նոր մարդ դառնալու հրավիրեց եւ քահանայական անուններ դվավ, Փարեշնոր Հագոբ Սարգավակ Կարդանակյան վերանվանվեցավ Դերթաթուլ Ափեղա, Փարեշնոր Հովաննես Սարգավակ Թեփիրջյան Դերբսակ Ափեղա, Փարեշնոր Խաժակ Սարգավակ Նալբանդյան Դերռուփեն Ափեղա, Փարեշնոր Հարություն Սարգավակ Փանջարյան Դեր Հովագիմ Ափեղա, Փարեշնոր Գարաբեց Սարգավակ Նաջարյան Դեր Զավեն Ափեղա, Փարեշնոր Շանթ Սարգավակ Շարոյան Դեր Արդավաստ Ափեղա եւ Փարեշնոր Քևորգ Սարգավակ Նալբանդյան Դեր Սևակ Ափեղա։ Նորոձումը ստացած միապանները իրենց առաջին խաղաղությամբ օրտնեցին բոլոր ներգաները։ Աբա ծերնատրիչ սրբազանը իր քարոզը փոխանցելով նշեց, թե ցնծության օր է այսօր երկնային եկեղեցվո սուրբերուն, նահատակներուն, վգաներուն եւ մարդիրոսներուն համար, որովհետեւ իրենց ծողողության բդղափերումը գտեսնեն։ Նաեւ ցնծության օր է նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրաբեդին, Մեդիդանն գիլի գյուղատողոսության միապանության եւ հայ ժողովրդին համար, որովհետեւ իրենց ծավակները աստուծո եւ եկեղեցվո ծառայության գնվիրվին։ Սրբազանը նաեւ անդրադարձավ վեհապար հայրաբերին անցնող 20 տարիներու կորձնեության եւ իր առաջնորդությամբ Մեդիդանն գիլի գյուղատողոսության դարած ծառայական աշխատանքին եկեղեցական, ազգային ու բանջարդիրական մարզերեն ներս։ Անշնորհավորեց նորին սրբության ընդրության եւ ոծման 20-ամյակը արևշատ օրեր ու փեղուն ծառայություն մաղթելով։ Ծերնատրիչ սրբազան իր խոսք ուղելով նորաոձներուն հիշեցուց, թե իրենք վերամգրդվեցան հայոց ցեղասպանության նահատակ սուրբ եկեղեցականներու ու մտավորականներու անուններով եւ հրավիրեց նորը ընձաները կորձով ու աշխատանքով արժևորելու իրենց դրված անունները եւ ծառայությամբ մեր եկեղեցվո ու գիլիգիո Սուրբ Աթորին բարձանքը դառնալու։ Իր խոսքի ավարտին սրբազանը շնորհավորեց Տբրևանքի դեսչությունը, ծնողները եւ բոլոր անոնք, որոնք ծերնատրիալներուն հոգեմտավոր աջման ու զարգացման մեջ իրենց ներդրումը ունեցած են։ Ողջունի բահուն վեհապար հայրաբեդը եւ միապան հայրերը Սուրբ Խորան բարձրանալով համբուրեցին նորաոց ճակատները։ Նշենք, որ ծերնատրության գնկահայրությունը ստանցնած էր Դիար Զարեհ Բեզիկյան, որ նորընձաներուն ճակատներուն եւ ցերքերուն լվացումը գադարեց։ Բադարակի ավարտին տեղ ունեցավ գադարյալ հնազանդության, գամավոր աղքատության եւ գրոնական ողջախոհության ուխտերու խորհրդանիշը հանդիսացող վեղարի օրտնությունը։ Եկեղեցական հրարողութենեն յետք նորընձաները բարձրացան վեհարան։ Նորին սրբությունը իր խոսք ուղելով անոնց ասավ. Ապրիլ 24-ի մեր պատգամի մեջ շեշտեցինք, թե հայ ժողովուրդը հաղթեց ցեղասպան Թուրքին։ Այսօր շարունակելով մեր ապրիլ 24-ի պատգամը, գուզենք
նաև շեշտել, որ մենք հաղթեցինք ցեղասպանին, մեր եկեղեցին ավելի բայձրացնելով իր հավատքի առաքելությամբ։ Մեր 1.5 միլիոն նահանգներու սրբացումը վստահաբար նոր մղում բիդի դա մեր եկեղեցվու առաքելության ու ծառայության։ Ահա վասիկ այսօր Աստուծո մեր եկեղեցվու ու ազգին ծառայության լծվելու գոչված 7 նոր միապաններ գմիանան Մեդիդան ընգիլի յոգաթողոսության միապանության վերագոչվելով ցեղասպանության զոհկացած նահանգ հոգևորականներու եւ մտավորականներու անուններով։ Ցեղասպան թուրքը 48 ժամվան պայմանաժամ տվավ հերանալուս հիսի մեր թարավոր կաթողոգոսարանեն։ Հաջորդող տասնամյակներուն ամենայն հայոց կաթողոգոսությունը Հայաստանի մեջ քաղաքական թժնդակ պայմաններու դակ, իսկ Մեդիդան ընգիլիգո աքսորական կաթողոգոսությունը այլաբես թժնդակ պայմաններու մեջ շարունակեցին իրենց առաքելությունը մեր ժողովրդին գյանքեն ներս։ Փարքաստուձո այսօր ակսորական դարձած Մեդիդան ընգիլիգո կաթողոգոսությունը վերաձաղգած է իր միապանությամբ, իր գարույցներով ու իր առաքելությամբ եւ առավել նվիրումով լծված իր եկեղեցանը վեր ու ասկաշեն ծառայության։ Խոսքի ավարտին ընձայյալները ստացան վեհապար հայրաբեդին օրհնությունը։